Starnews.am-ի տեղեկություններով ժամանակին մտերիմ ընկերուհիներ Արփի Գաբրիելյանը և Հրաչուհի Ութմազյանը տարաձայնություններ են ունեցել և այլևս չեն շփվում։ Նախկինում նրանք գրեթե անբաժան էին, թեպետ, հանուն արդարության, աշխատում էին նույն հեռուստաընկերությունում։ Վերջերս գրիկի զանգեր ասեմ հաղորդման շրջանակներում Արփին հարցի պատասխանի համար հրաժարվել է զանգահարել Հրաչուհուն, նույն արել է նաև Գարիկ Սեփխանյանի դեպքում։ Սակայն գրիկի համառորեն պնդումից հետո Արփին զանգահարում է Գարիկին, բայց Գարիկը զանգը անպատասխան է թողնում։ Իդեպ Արփի Գաբրիելյանը չէր հրավիրել Հրաչուհուն իր հարսանեկին, որին ներկա էին նրա մտերիմ ընկերուհիները, այդ թվում նաև որոշ գործընկերներ։ Այս ամենից կարելի է ենթադրել, որ Արփին և Միրյանը շատ կոնֆլիկտային են, քանի որ նրանց գործընկերների հետ մշտապես ունենում են անախորժություններ։